կայացել է Հայաստանի Հանրապետական Կուսակցության Շիրակայի տարածքային կազմակերպության խորհրդի նախագահի ընտրություններ։ Խորհրդի նիստը պայմանավորված մեր կուսակցության կառավարությամբ ընդհանրակարգային է, որովհետև մեր ընտրվելն ի սկզբանե սկզբնական կազմակերպությունների նախագահներ, որով պայմանավորված կազմավորվել են շրջանային խորհուրդներ, շրջանային խորհուրդներում ընտրվել են շրջանային խորհրդի նախագահ տեղակալներ և ձևավորվել է Շիրակի Հայաստանի Հանրապետական Կուսակցության Շիրակի տարածքային խորհրդի կազմը, բաղկացած 24 խորհրդի անդամներից։ Օրակարգույթ հարցերից մեկը խորհրդի նախագահի ընտրությունն էր։ 24 խորհրդի անդամից բացակայել են 6-ը, որից 5-ը հարգելի պատճառներով, մեկ էլ չի հաջողվել կանգնել, հավանաբար երկրում չի եղել։ Մասնակից 18 անդամներից 18 կողմ ձայնով վերընտրվել եմ ես։ Շրջանավոր ռուրերը ընդհանրապես առանձին կարևորություն չտալով ասեմ, որ մարզային կազմակերպության, տարածքային կազմակերպության խորհրդի նախագահ ընտրվում է մարզ խորհրդի անդամների մասնակիցների մեծամասնության քվորումն եղել է, ինչպես արդեն ասեցի, բացակայել են տամենը տվող 6 անդամներ 24-ից, ընտրությունը կայացել է, ընտրվել են նաև մարզ խորհրդի նախագահի տեղակալներ։ Իսկ որ կարող է լինել այլակարգություն կուսակցությունում, կարող է լինել ընդդիմախոսություն կուսակցությունում, սա նույնպես ես չբացառելով ողջունում եմ, սա ևս մի փաստարկ է, որով ապացուցում եմ, մեր կուսակցությունն աշխատում է ավելի բաց, ավելի թափանցիկ, թափանցիկային աստիճանի, որ ընդդիմախոսությունը ոչ թե կանգնել միայն կուսակցության պատերի ներսում, այլ հասնում է հրապարակային դար, սա նույնպես ողջունել է։ Եվ ես որպես մարզ խորհրդի նախագահ հստակ ասում եմ, որ ցանկացած առողջ ընդդիմախոսություն, ցանկացած առողջ հանրախորհրդություն և կնահատել են, և նայել են ընդդրումով, և այդ այսում նույնպես մոտենալու են ընդդրումով։ Իհարկե առանց հանրախորհրդության, առանց տարակարգության առաջընթացները ավելի դինամիկ չեն լինի երբեք, առկա թերացումները, թերությունները, բաստողումները, թե մարզ խորհրդի ղեկավար կազմի, թե շարքային կուսակցականների կողմից չեն վերանվի, չեն դուրս բերվի հրապարակ և բնականաբար չեն ունենա այլ տասք։ Այսինքն դուք միակ թեկնածուն եք եղել այս պահին։ Ուրեմն առաջադրվել է մի թեկնածու, որով պայմանավորված կարգությունը իրականացվել է մի թեկնածուի համար։ Ինչքան ժամանակով եք մեր կառավարությամբ 2 տարին մեկ տեղանում մարզային խորհրդի նախագահի ընտրությունը։ Որերորդ անգամ եք վերընտրվում։ Երրորդ։ Մի անգամ ընտրվել եմ, երկու անգամ, երրորդ անգամ վերընտրվում եմ։ Նաև տեղակալների չէ ընտրություններ այսօր։ Տեղակալները շարունակել են պարհանալ պարոն Ժորա Կարապետյան, Միքայելյան և Սեյրան Պետրոսյան։ Փաստորեն կազմն անփոփոխ է, փոփոխություն չէ։ Այս պարագայում չէ, բայց շրջանային կազմակերպություններում տեղակալների փոփոխություն գրանցել են։ Ղեկավարների ոչ, ղեկավարների ոչ։ Ինչու ասենք, արդարացրել են իրենց, թե ինչն էր պատճառը, որ չէ, որ ընդունված է, ասում են, փոփոխությունների կուսակցություն է, կադրերի նոր։ Ուրեմն ընդհանրապես իմ նախորդ պատասխանի մեջ ես մասնագիտորեն ձեր հարցին պատասխանեցի, բայց առանձնանալով ես երկրորդ եմ պատասխանած, միշտ չէ, որ փոփոխություններով, անձնային փոփոխություններով պայմանավորված քաղաքականության աշխատավորժի փոփոխությունը։ Ժամանակը թերադրում է նոր մոտեցումներ, նոր ուղի մոտեցումներ, մեր գործընկերները հավանաբար արդեն դա ընկալելով, ընբռնելով ընդունել են, ըստ այդմի վերընտրվել են։ Բայց դրանք շրջանային կազմակերպությունն ընդհանրապես որևէ կառավարություն պարագրանքի գործունեությունը չի փոխում։ Արմին Ասյան, սա հերթական էր, արտահերթեր, ինչպես է, հերթական։ Համագումարից 15 օր առաջ նվազագույնը մարզային խորհուրդներում, տարածքային կազմակերպություններում ընտրությունները ավարտում են։ Այսինքն համագումարով է պայմանավորված։ Ընդհանրապես, դա 2 տարի մեկ ընտրություններ են, մեկ կամ 2 ամսով տեղաշարժը պայմանավորված է համագումարի ժամկետ։ Ես ուղղակի